Այսօր հունիսի 1-ն է երեխաների պաշտպանության միջազգային տոնը եւ Թովմասյան հիմնադրամը ուներ երկու ծրագիր նախատեսված ավելի քան 2000 շահառուների համար։ Մի մասը դրանք սոցիալապես անապահով խմբի երեխաներն էին՝ արյան քաղցկեղ, էպիլեպսիա, մեր պատերազմի հերոսների երեխաները, քույրերը, նաեւ սոսմանկական գյուղերից։ Մի խոսքով, խոցելի տարբեր խմբերի ավելի քան 1000 երեխա առավոտյան հյուրընկալեցին Win Music Hall-ում։ Եվ իրենց համար եղավ հյուրասիրություն, մյուզիքլային բեմադրություն։ Ամբողջը բնականաբար անվճար, երկրորդ ծրագիրը արդեն վճարովի է եւ նույնպես ունի բարեգործական բնույթ։ Բնույթային է, որ ողջ եկամուտը ուղղվելու է Արմատ ինժեներական լաբորատորիայի կառուցման Մովսես Խորենացու դպրոցին։ Մեր խորհրդի նախագահ պարոն Արտակ Թովմասյանի բարձր հովանավորությամբ, Լվինի աջակցությամբ, մի շարք գործընկերների մասնակցությամբ ծրագիրը այսօր կարող ենք համարել հաջողված։ Մյուզիկալ բեմադրությունը մեր երազանքների հրաշագործ ուժի մասին է։ Նրա մասին է, որ մենք չպետք է դավաճանենք մեր երազանքներին եւ վստահենք, որ այն երեխաների մեջ կարթնացնի մի նոր, այսպես ջիղ, մի նոր ցանկություն անպայման հասնելու իրենց բոլոր նպատակներին ու երազանքներին։ Շնորհավոր հյուսի մեկ։ Շնորհավոր բոբայկայի տոնը։ Շնորհավոր հունիսի 1։ Շնորհավոր երեխաների տոնը։ Շնորհավոր հունիսի 1-ը։ Ես ցանկանում եմ բոլոր երեխաներին, որ նրանք լինեն առողջ, նպատակասլաց եւ շատ խելացի երեխաներ եւ իրենց նպատակներին միշտ հասնեն։ Մաստում եմ, որ իրենք հեծանիք ունեն, հինեն ու լավ երեխեք լինեն։ Անհոգ մանկություն, երկար տարիների կյանք եւ ամենակարևորը առողջություն։ Լավ օրենք ասած բոլոր փոքրինը մաղթում ենք լավ։ Ցանկանում եմ բոլոր երեխաներին առողջություն եւ երջանկություն։ Միշտ խաղաղ ապրեն։ Խաղալ երկինք։ Երջանկություն ու վառ մոլորակ։ Ազատամանություն։ Ես մաղթում եմ, որ բոլոր երեխաները լինեն առողջ եւ իրենց բոլոր երազանքները իրականանան, բայց բոլոր լավ երազանքները։ Որ երեխաները ազատ լինեն։